Արարատ բանկը ապրիլի 10-ին Երևանում մեկնարկած Լիզինգ Էքսպո 2026 ցուցահանդեսին ներկայացրեց վերականգնվող էներգիայի աղբյուրներից էլեկտրաէներգիա ստանալու և էներգոարդյունավետ սարքավորումների լիզինգի հատուկ առաջարկ իրավաբանական անձանց և անհատ ձեռնարկատերերի համար։ Այս տարի ևս Արարատ բանկը հանդես է գալիս հետաքրքիր առաջարկով։ Այս տարվա առաջարկը իրենից ներկայացնում է վերականգնվող էներգիայի զարգացման ծրագրի շրջանակներում շահավետ պայմաններով լիզինգների առաջարկը։ Լիզինգները տրամադրվում են վերականգնվող էներգիայի զարգացման համար տեղադրվող արևային կայանների և այլ էլեկտրակայանների կառուցման, ընդլայնման և վերակառուցման համար։ Առաջարկը իրենից ներկայացնում է ՀՀ դրամով լիզինգներ՝ սկսված 8,9%-ից, որը սուբսիդավորման արդյունքում դառնում է 0,9%։ Արարատ բանկը Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի հետ համագործակցության շրջանակում շարունակում է նաև լիզինգի գրավիչ պայմաններով ծրագիրը՝ մինչև 35% հետվճարի քեշբեք հնարավորությամբ։ 35%-ը բաղկացած է երկու մասից։ Առաջին մասը մինչև 15% քեշբեքը տրամադրվում է լիզինգի արժեքի չափով, լիզինգի առարկան տեղադրված է և կա նպատակային օգտագործում։ Լիզինգի առարկա կարող են հանդիսանալ տրանսպորտային միջոցները, արևային վահանակները, մարտկոցները, կուտակիչները, սարքերը և սարքավորումները։ Ծրագիրը նախատեսված է նվազագույնը 6 ամիս արտադրությամբ զբաղվող իրավաբանական անձանց, անհատ ձեռնարկատերերի և գյուղատնտեսական գործունեություն իրականացնող ֆիզիկական անձանց համար։ Երկրորդ մասը՝ մինչև 20% քեշբեքը նախատեսված է Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների համար, եթե լիզինգից օգտվել ցանկացող ընկերության հիմնադիրներից 50 և ավելի տոկոսը կազմում են 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև 2023 թվականի սեպտեմբերի 23-ը տեղահանված անձինք։ Այդ դեպքում ընկերությունը կարող է ստանալ մինչև 20% քեշբեք։ Մինչև 15% քեշբեք կարող են ստանալ այն ընկերությունները, որոնք ունեն Արցախից տեղահանված աշխատակիցներ, նվազագույնը աշխատակիցների քանակի 10%-ի չափով կամ նվազագույնը 10 աշխատակից ունենալու դեպքում։ Եվ մեր երկրորդ ծրագիրը՝ ԳԵФ-ը, նախատեսված է նույնպես կանաչ ներդրումների, որտեղ կա էներգախնայողության և ռեսուրսախնայողության տարր, ամբողջությամբ պահպանվում են բնապահպանական կանոնները։ Այդ դեպքում լիզինգի առարկայի մինչև 15% քեշբեքը տրամադրվում է արևային վահանակների, մարտկոցների և կուտակիչների ձեռքբերման դեպքում և 10%-ը էլեկտրոմեքենաների, էլեկտրական տրանսպորտային միջոցների ձեռքբերման համար։ Meridian Expo կենտրոնում Լիզինգ Էքսպո 2026 ցուցահանդեսը կշարունակվի մինչև ապրիլի 12-ը։ Արարատ բանկի տաղավարում հաճախորդներին կտրամադրվի մասնագիտական խորհրդատվություն վերականգնվող էներգիայի, էլեկտրակայանների կառուցման, վերակառուցման կամ ընդլայնման, ինչպես նաև էներգոարդյունավետ ներդրումների նախագծերի իրականացման նպատակով տրամադրվող լիզինգի վերաբերյալ։